Բարև ձեզ, Բուն TV-ի եթերում այսօր զրուցելու ենք միջազգայնագետ Ալեն Շադոնցի հետ։ Բարև ձեզ, պարոն Շադոնց, շնորհակալ եմ շատ հրավերս ընդունելու համար։ Ես շնորհակալ եմ։ Պարոն Շադոնց, Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին քաղաքականության մասին ենք խոսելու մի ոլորտ, որում մասնակիտացած եք։ Այդ ոլորտի մասին մեզանում շատ ծայրահեղականացված պատկերացումներ կան, բայց երևի ոչ միայն մեզանում, ընդհանրապես նաև գիտական գրականության մեջ երկու տարբեր խիստ ծայրահեղ մոտեցումներ կան, նրանցից մեկը պնդում է, որ արտաքին քաղաքականությունը Իրանը կառուցում է գաղափարախոսության վրա հիմնականում հիմնված լինելով, և մյուսը կարծում է, որ ոչ, պրագմատիզմը առաջնային շարժիչ ուժն է։ Դուք ձեր գիտական աշխատանքում պնդում եք, որ այդ երկուսից անդին է պետք անցնել և շատ ավելի նրբերանգներ տեսնել, որոնք են այդ նրբերանգները։ Միանգամից շատ բարդ հարց եք տալիս։ Իմ մտավախությունը հիմնականում կանում էր նրանում, որ ես բինար կոնտեքստում, որի շուրջ հիմնականում կանում ակադեմիական դեպատը, հնարավորություն չի տրվում, որպեսի ավելի շատ մենք ուշադրություն դարձնենք նյուանսներին, հակասություններին, ինչ-որ տատանումներին Իրանի արտաքին քաղաքականության մեջ։ Պրագմատիզմն ու գաղափարախոսական մոտեցումը, դրանք նույնպես կառուցում են ի հակադրություն միմյանց։ Պրագմատիկ համարվում է այն, ինչը գաղափարախոսական չի, և հակառակը։ Դրա համար հնարավորություն չի ստեղծում ավելի խորը նայել, թե այս կոմպոնենտներից յուրաքանչյուրն իրենից ինչ է ներկայացնում։ Ես փորձեցի այսպես ասած շեղվել այս դեպատից, այս բինար համակարգից, ու օգտագործել այսպես կոչված պոստստրուկտուրալիստական դիսկուրսի մոտեցում, որը նայում է պետությունների, շահերին, ինքնությանը, արտաքին քաղաքականությանը ավելի ապակենտրոնացված հարաբերակցական մոտեցմամբ։ Դա էլ թույլ է տալիս, որպեսզի մենք կենտրոնանանք կոնկրետ դեպքերի ու նյուանսների վրա, հնարավորություն է տալիս ուսումնասիրել նաև հակասությունները, տատանումները արտաքին քաղաքականության մեջ, որը ես ինքս իմ հետազոտության մեջ, այսպես ասած, տեսել եմ Իրանի պահվածքում, նաև այս տարածաշրջանի նկատմամբ։ Եվ դա հնարավորություն է տալիս նաև պատասխանել այն հարցին, թե ինչու այս կամ այն իրադրությունում շեշտը դրվում է մի դեպքում գաղափարների վրա, գաղափարախոսական սկզբունքների վրա, մյուս դեպքում պրագմատիզմի վրա։ Եվ եթե վերադառնանք մեր տարածաշրջան, դուք ուսումնասիրել եք երեք նախագահների ժամանակաշրջանում մոտեցումները արտաքին քաղաքական, Ռավսանջանի, Խաթամի և Ահմադինեժադի։ Այստեղ կա նաև այս կարևոր պատասխանը այն հարցին, թե արդյոք արտաքին քաղաքականությունը Իրանի որևէ փոփոխություն կրում է նախագահների և արտգործնախարարների փոփոխությունից, որովհետև հաճախ խոսում են այն մասին, որ քանի որ հոգևոր առաջնորդն է գլխավոր, այսպես ասած, գաղափարախոսը նաև արտաքին քաղաքական ոլորտում, որևէ փոփոխություն չկա։ Ձեր աշխատանքը նաև այդ հարցին է պատասխանում, ցույց տալով շատ նուրբ տարբերությունները այս նախագահների ժամանակաշրջանում արտաքին քաղաքական առանձնահատկությունները։ Եթե փորձենք առանձին-առանձին անդրադառնալ, սկսենք Ռավսանջանի ժամանակաշրջանից, շատ կարևոր մի ժամանակաշրջան, որ տարածաշրջանում տրանսֆորմացիաներ են տեղի ունենում, ձեր մոտեցումները, առանձնահատկությունները որոնք էին։ Կարծիքով երևի Ռավսանջանի ժամանակաշրջանի արտաքին քաղաքականությունը Հարավային Կովկասի նկատմամբ երևի ամենահետաքրքիրն է, որովհետև ինչ-որ առումով էքսպերիմենտալ բնույթ էր գրում։ Իրանը ինքը նույնպես, այսպես ասած, թևակոխում էր նոր ժամանակաշրջան 1989 թվականից հետո, Իրան-Իրաքյան պատերազմից հետո, սահմանադրական փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Խոմենիմահից հետո Սառը պատերազմն ավարտվեց, Իրանի հյուսիսում հայտնվեցին նոր պետություններ, այսինքն ստեղծվել էր այսպես կոչված Տերանովա, որտեղ Իրանը պետք է նորովի բացահայտեր իր արտաքին քաղաքականությունը, իր դրքորոշումները։ Ռավսանջանի քաղաքականությունը երևի այդ երեքի մեջ ամենանախաձեռնողականն էր, որովհետև ստեղծվել էր
ուժային վակում Իրանը ցանկանում էր ավելի ակտիվ դերակատարում ունենալ Հարավային Կովկասում։ Դա հիմնականում ձևակերպում էր այսպես կոչված անկախ և ընդգրկուն տարածաշրջանների կառուցման քաղաքական տարածաշրջանային միավորների ձևավորման կոնտեքստում, որոնցից են տնտեսական համագործակցության կազմակերպությունը, օրինակ ECON կամ Կասպից ծովի համագործակցության կազմակերպությունը, որը իրանական նախաձեռնություն էր։ Սրանով Իրանը փորձում էր այս բազմակողմանի դիվանագիտության ասպարեզում ավելի ակտիվ դեր ունենալ, բացի դրանից լինել մի այնպիսի տարածաշրջանային դերակատար, որը կսահմանափակի իր այսպես կոչված էգզիստենցիալ հակառակորդի, Միացյալ Նահանգների կամ ընդհանրապես Արևմուտքի դերը տարածաշրջանում, որովհետև այդ ժամանակ նաև Իրանին մտահոգում էր ևս մի դինամիկա, դա միաբևեր արևմտակենտրոն աշխարհակարգի գերիշխանություններ, ու Իրանը այն պետություններից էր, որ ճարտակովում էր բազմաբևեռությունը, տարածաշրջանացումը և տարածաշրջանների անկախությունը։ Եվ այդ ամենը միջազգային կարգին վերադառնալու տեսանկյունից դուք նաև դա եք շեշտում, որովհետև Խոմենի առաջնորդած հեղափոխությունից հետո կարծես սկզբում բոլորովին մերժվում էր այդ միջազգային կարգը։ Հետո մերժել միջազգային կարգը և փորձել, այսպես ասած, միջազգային կարգում մանևրել կամ ընդունել որոշ կոմպոնենտներ միջազգային կարգի դարձան Իրանի արտաքին քաղաքականության երկակիության կարևոր կոմպոնենտներից մեկը, որը արտահայտվեց նաև Հարավային Կովկասում։ Մի կողմից Իրանի Իսլամական Հանրապետությունը փորձում էր, այսպես ասած, դիմադրել միջազգային կարգի հիմնական նորմերին, բայց մյուս կողմից չէր ուզում հանդես գալ որպես արմատական ռևիզիոնիստ ուժ տարածաշրջանը, որ մերժում էր համագործակցության բոլոր կոմպոնենտները, որովհետև դրանք իրականացվում էին արևմտակենտրոն աշխարհակարգի կոնտեքստում։ Դրա համար հատկապես տնտեսական համագործակցության ոլորտում փորձում էր նաև ավելի հարմարվող, ավելի զիջող դերում լինել և դառնալ տարածաշրջանային տնտեսական ենթակառուցվածքային համագործակցությունների բաց։ Մետրոնոմի նման Իրանի արտաքին քաղաքականությունը մի կողմից մյուսն էր տեղում, ու այս իրավիճակում, այսպես ասած, անհամապատասխանությունը դառնում էր կարևոր կոմպոնենտ Իրանի պահվածքի մեջ։ Եվ Իրանի համար տնտեսական գործոնը և խաղաղությունը իր սահմանների շրջակայքում դառնում է առաջնային գործոն, և հավանաբար նաև դրանով է բացատրվում տարածաշրջանում կոնֆլիկտների վերաբերյալ նրա դիրքորոշումը, հատկապես Ռավսանջանիի ժամանակ, որտեղ դիրքորոշումը ավելի շատ որպես միջնորդի դերակատար էր։ Այդ հարցին անդրադառնալու համար մի քիչ ավելի ընդհանրական նկատառում անեմ, որ Իրանի դիրքորոշման մեջ առհասարակ Հարավային Կովկասում գոյություն ունի որոշակի անհամատեղելիություն։ Մի կողմից Իրանը հանդիսանում է ինքնահռչակ տարածաշրջանային մեծ ուժ, բայց մյուս կողմից ցուցաբերում է բավականին զգուշավոր և դրա հետևանքով պասիվ քաղաքականություն, որն էլ վերարտադրում է ինչ-որ պահվածք, որ մի քիչ հակասում է, այսպես կոչված, տարածաշրջանային ակտիվ դերակատարի ես ինքնահռչակ լինելը։ Կարծես ներկայում էլ այդ նույն տենդենսները շարունակվում են։ Միջնորդի դեր խաղալը հնարավորություն էր տալիս խուսափել ես անհամատեղելիությունից, բայց քանի որ դա հաջողությամբ չփսակվեց, հետագայում, այսպես ասած, պասիվ դիրքով լինելը որոշակի ֆրուստրացիա էր առաջացնում Իրանի արտաքին քաղաքականության մեջ, որը շարունակում է մինչև այսօր։ Գիտեք, պետք է նաև հաշվի առնել, որ Իրանը խուսափում էր ներքաշվել կոնֆլիկտների մեջ այս տարածաշրջանում, ու դա այս մոտեցումը ձևավորվեց հենց 1990-ականներին Իրան-Իրաքյան հետպատերազմյան իրավիճակի կոնտեքստում։ Ռավսանջանիի նախագահությունը հանդիսանում էր ռեհաբիլիտացիայի վերակառուցման շրջան, և պատահական չէ, որ Իսլամական Հանրապետությունը որոշեց կենտրոնանալ ավելի շատ տնտեսական հարցերի վրա, քան, այսպես ասած, սկզբունքային դիրքորոշում ցուցաբերել ու ներքաշվել նոր կոնֆլիկտների մեջ։ Այս մոտեցումը դարձավ նախադեպային։
Գիտողների համար հավանաբար կարևոր կլինի նաև, որ շեշտադրենք այն հանգամանքը, որ 90-ականներին Ադրբեջանում նույնիսկ պրոիրանական և պրոիսլամական ցույցեր էին տեղ ունենում սահմանի երկայնքով և կուզեմ դուք շարունակեք, թե ինչ պատասխաններ էին տրվում իրանական պաշտոնական դիրքորոշման կողմից։ Բավականին, այսպես ասած, ամորֆ ու հետաքրքիր իրավիճակ էր, երբ որ Գորբաչովի պերեստրոյկայի ու գլասնեստի շրջանակներում Սովետ միության տարբեր հատվածներում մարդիկ սկսեցին նորից բացահայտել իրենց ինքնությունը, Արաքսգետի ափին ադրբեջանցիները փորձեցին, այսպես ասած, վերգտնել իրենց իսլամական եսը, Փոլդաշտի հատվածում ադրբեջանցիները սահմանի երկու կողմում էլ հավաքվում են ու սկսում են բացականչել Խոմենիի անունը, իսլամական տարբեր սկզբունքներ էին արտաբերում ու իրանական պաշտոնյաների ուլորատվության շրջանակներում սա ներկայացվում էր որպես քաղաքական մշակութային վերադարձի սկիզբ, այսինքն հետ սովետական ժամանակաշրջանում նրանք ակնկալում են, որ ականատես կլինեն շիա իսլամական մեծամասնություն ունեցող Ադրբեջանի վերադարձը դեպի Իրանի մշակույթային և դրա հետևանքով նաև քաղաքական ազդեցության տարածք։ Դա այդքան էլ այդպես չեղավ։ Դրա համար կարելի է ասել Իրան-Ադրբեջան հարաբերություններում վերջին 30 տարում գոյություն է այսպես կոչված հիասթափության շղարշը։ Որտեղ նույնիսկ այդ ժամանակ հարցը Իրանը փորձում էր լուծել Մոսկվայի հետ և նորից միջնորդի դեր ստանձնել, համարելով, որ դա Սովետի ներպետական հարցն է և ինքը որևէ ցանկություն չունի միջամտելու, բայց կարող է օգնել հարցերը լուծել։ Փորձում էր շատ, այսպես ասած, նուրբ խաղալ այս պայմաններում, հաշվի առնելով, որ Իրանը նույնպես կարևորում էր սուվերենության սկզբունքը, բայց միևնույն ժամանակ Իրանի իսլամական հեղափոխությունը ուներ բավականին համամարտկային արժեքներ, դրանց մեկը հանդիսանում էր մուսուլմանների իրավունքների պաշտպանությունը եւ առհասարակ աշխարհում ճնշվածների կամ երրորդ աշխարհի ժողովրդների իրավունքների պաշտպանությունը, եւ իրենք փորձում են որոշակի մասնակցություն ունենալ հարևան շիա հանրության կյանքում, որպեսի սուվերենության նորմը չխախտվի, այդ մասնակցությունը հիմնական ձևավորում էր սոցիալական մշակույթային հարթության մեջ և փորձում էին այդ մասնակցությունը նաև համաձայնեցնել Մոսկվայի հետ։ Եվ ներկա իրադարձությունների դիտանկյունից կարևոր է շեշտելը, որ հենց այդ ժամանակվանից էլ շեշտվում էր և ինքնիշխանության հարցը երկրների և տարածքային ամբողջականության և քաղաքական սահմանների փոփոխության հանդեպ շատ զգուշավոր իրենց լինելը։ Նույնիսկ այդ պարագայում Սովետի փլուզումը այնքան էլ լավ հանգամանք չէին համարում Իրանում։ Իհարկե, Ռավսանջանին 1988 թվականին այցելեց Մոսկվա և դա հանդիսանում էր դարակազմիկ իրադարձություն Իրանի համար, որ կարող էր բեկում մտցնել Սովետ միության և Իրանի այդ հարաբերություններում։ Իրան իսլամական հանրապետության համար սա բավականին նախընտրելի գործընթաց էր ու Սովետ միության փլուզումը միշտ հանդիսանում էր վտանգ Իրանի համար, որ դա կարող է անկայունություն առաջացնել տարածաշրջանում, բացի այդ կարող է նաև սեպարատիստական շարժումներ սկսել և հիմք ստեղծել արտատարածաշրջանային ուժերի ներկայության համար, հատկապես հյուսիսային Իրանի տարածքում, այդտեղ ադրբեջանական փոքրամասնության, այսպես ասած, ինքնության զարթոնքի և քաղաքական սեպարատիզմի աճը համարվում էր վտանգ։ Հաշվի առնելով ժամանակի սղությունը, անցնենք երևի նաև Խաթամիի ժամանակաշրջանին, որը առաջ քաշեց այդ քաղաքակրթությունների երկխոսություն կոչված սկզբունքը, որքանով այդ սկզբունքը անդրադարձ ունեցավ նաև մեր տարածաշրջանի հանդեպ Իրանի քաղաքականության վրա։ Ես սկսեմ նրանից, որ իմ արգումենտը հետևյալն է, որ քաղաքակրթությունների երկխոսությունը ինքը, այսպես ասած, արտաքին քաղաքականության բանաձև չէր։ Քաղաքակրթությունների երկխոսությունը փորձում էր արդեն իսկ գոյություն ունեցող գաղափարախոսական տենդենսները, այսպես ասած, ներկայացնել ավելի ընդունելի հողի վրա։
Եվ ընդունելի բառապաշարով հավանաբար նաև հանդիկտոնին որպես հակակ շիրս սկզբունք, հանդիկտոնյան սկզբունքի։ Հիմնական թեզերևի կարևորը նրանում, որ չնայած նրան, որ մենք տարբեր քաղաքակրթական միջավայրների, այսպես ասած, արցունքն ենք, չնայած նրան, որ ունենք արժեքային տարբերություններ, մենք կարող ենք երկխոսություն սկսել արևմուտքի հետ։ Եվ այս տարբերությունները ուղղակի պետք է ընդունվեն արևմուտքի կողմից որպես լեգիտիմ, այսպես անտագոնիստիկ մոտեցումը, որ առկա էր Իրանի քաղաքականության մեջ, հատկապես հետհեղափոխական ժամանակների այդ առաջ տարիներին, ինչ որ առումով փոխվեց եւ ավելի այսպես ներառական մոտեցում առաջ բերվեց, երևի գալիս է այս Հաբերմասյան դիալոգի սկզբունքից, որ դիալոգը կարող է երկու տարբեր կողմերին դերել ընդհանուր դաշտ ու դրանից կարելի է ռացիոնալ լուծումներ գտնել։ Սա ավելի շատ ռետորական երևի մոտեցում էր, որ փորձում էր Իրանին ներկայացնել նոր լույսի ներքո, որպեսզի Իրանը, այսպես ասած, չմնա իր իզոլացված ու այսպես ռադիկալ դերակատարի կարգավիճակում։ Ինչպես դա արտահայտվեց Հարավային Կովկասում, քանի որ դա հստակ քաղաքականություն չէր, դրա արտահայտությունը, այսպես ասած, դրամատիկ փոփոխությունների չբերեց։ Ու մենք տեսանք հիմնականում շարունակականություն Ռավսանջանիի ժամանակաշրջանից սկսած։ Իմ հիմնական երևի արգումենտը հենց կայանում էր սրանում։ Դրան գումարած նաև Հարավային Կովկասն էլ շարունակեց նույնքան տարանջատված ու ֆրագմենտար լինել եւ որոշակի ռեգիոնալիզմ դրսեւորելը շատ ավելի տարեց տարի ավելի դժվարանում էր։ Ամադինեժադի ժամանակ առաջ եկավ շատ ավելի կոշտ դիրքերից արտաքին քաղաքականություն վարելու սկզբունքը։ Ամադինեժադը համարում էր, որ իր գործելա կերպը եւ մոտեցումները երրորդ հեղափոխությունն են։ Դիտողների համար հիշեցնենք, որ դա հղում էր անվում նրան, որ երկրորդն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան գրավումներ Խոմեյնիին հղում արված։ Այս հեղափոխության շրջանակներում ինչ փոխվեց Հարավային Կովկասի հանդեպ դիրքորոշումներում։ Նախնշենք, որ Ահմադինեժադը եւ առհասարակ պահպանողական շրջանակները Իրանում Խաթամիի քաղաքականության հետ լուրջ անհամաձայնություններ ունեին։ Շատ անգամ Խաթամիին համեմատում են Գարբաչովի հետ, որ նա գալիս է բերելու շատ ռադիկալ փոփոխություններ ու դա կարող է տանել համակարգի քանդմանը։ Ահմադինեժադը Խաթամի քաղաքականությունը համեմատեց հեղափոխության սկզբունքներից շեղվելու հետ, եւ ինքը եկավ այն առաքելության, որ ինքը վեր կանի հեղափոխության սկզբունքները արդարության համար պայքարի ֆոններ կա։ Արդարությունը դարձավ, այսպես ասած, Ահմադինեժադի քաղաքականության դրոշակակիր բառերից մեկը։ Ահմադինեժադը, քանի որ ավելի կոշտ, ավելի կոնֆրոնտացիոն քաղաքականության կողմնակից էր, դա այս կոնֆրոնտացիոն բնույթը հատկապես արևմուտքի նկատմամբ այսպես ասած շղարշն է դեց Իրանի արտաքին քաղաքականության տարբեր ոլորտների վրա ու սահմանափակեց այս ճկունությունը կամ տատանումները մետրոնոմի նման, որ գոյություն էին Ռավսանջանիի եւ Խաթամիի նախագահության տարիներին, այսինքն տարածաշրջանային տնտեսական համագործակցության հնարավորությունները, որոնք ներառում են նաեւ ամերիկյան կամ անգլիական ընկերություններ, ինչպիսիք են, ասենք, բնական ռեսուրսների ոլորտում, խողովակաշարային տրանսպորտի ոլորտում, այս հնարավորությունները քննարկման առարկա էին Խաթամի եւ Ահմադինեժադի կառավարության տարիներին։ Դրանք ավելի սահմանափակվեցին Ահմադինեժադի օրոք։ Եվ այս էքզիստենցիալ ճշնամու դեմ պայքարը, այսպես ասած, դարձավ մի հատ կարևոր կոմպոնենտ, որ սկսեց տարալուծվել տարածաշրջանային կոնտեքստի տարբեր հարցերի մեջ։ Դրան գումարվեց այդ մեսիականության ծայրահեղական հավատի դրսևորումները, Մահդին սպասելու ամենօրյա այդ ռեժիմը, որ անգամ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի հերթական վեհաժողովի ժամանակ ՄԱԿ-ի ամբիոնից խոսեց նրա մասին, որ Մահդի գալուստը այնքան էլ հեռու չէ եւ պետք է բոլորով պատրաստվեն։ Դրանից արևմուտքում կարծես մտավախություն կար, որ Ահմադինեժադը գուցե նաեւ
դիտավորյալ քաոտիկ այնպես իրավիճակ ստեղծի աշխարհում, որ Մահդիի գալուստի համար շատ ավելի նպաստավոր պայմաններ ստեղծի։ Ահմադինեջադը շատ ռադիկալ առումով էր մարտահրավեր նետում առկա աշխարհակարգին։ Կա այսպիսի մի պնդում, որ ներկայիս աշխարհակարգը ստեղծվել է երկրորդ համաշխարհային պատերազմի տրավմայի հիմքի վրա, եւ այդ տրավմայի մի կարևոր մասը կազմում նաեւ հոլոկոստը։ Այսինքն այս ունիվերսալ սկզբունքները, մարդու իրավունքների խարտիան եւ այլն, անոտարելի իրավունքները ստեղծվել են այս մարդկային մեծ ողբերգություններից խուսափելու համար։ Եթե դու պաշտպանությունների կանխարգելման կոնվենցիան եւ մյուսները։ Իհարկե, եթե մենք մարտահրավեր ենք նետում, այսպես ասած, առկա լիբերալ աշխարհակարգին, մենք դա կարող ենք անել նաեւ հարցականի տակ դնելով հենց այդ տրավմա։ Դրա համար Ահմադինեջադը գնաց Մակի ամբիոններ եւ այնտեղից ունեցավ բավականին հիշարժան ելույթներ կապված հենց հոլոկոստի հետ։ Սա, ինձ ես կարծում եմ, ուղղակի զուտ դավադրապաշտական տեսություն չի։ Սա հենց այն տակտիկաներից մեկն է, որ փորձում է հարցականի տակ դնել, քանդել առկա աշխարհակարգի ունիվերսալությունը եւ գաղափարական առումով, այսպես ասած, մուտ գործել ավելի բազմաբևեր աշխարհ, ոչ միայն ուժային կենտրոնների կամ իշխանության տարալուծման առումով, այլ նաեւ գաղափարական բազմաբևեռականության առումով։ Եվ այս բազմաբևեռ աշխարհ ստեղծելու իր միտումներում ինքը Իրանը տեսնում էր որպես առանցքային դերակատար։ Իհարկե իր նախորդները նույնպես դա շեշտադրում էին, որովհետև Իրանի քաղաքական ինքնության շատ կարևոր բաղադրիչներ էին մի կողմից զոհի անցյալը, մյուս կողմից կարևոր առաքելություն ունենալը աշխարհում զոհի կարգավիճակ ունեցողներին փրկելու տեսանկյունից, եւ սա ավելի ռադիկալ դրսևորված լինելով, որքանով ազդեցություն ունեցավ նաեւ հարավային Կովկասում մեր տարածաշրջանում այս կամ այն իրադրության մեջ զոհի կերպար տալու որոշ ուժերին եւ նրանց փրկելու տեսանկյունից։ Երևի ավելի այդ ազդեցությունը ավելի տարօրինակ ձևով դրսևորվեց, քան այսպես ասած կարելի էր ենթադրել, այսինքն ինտուիտիվ ճանապարհով չգնաց։ Օրինակ անդրադառնանք տարածաշրջանի երկու կոնֆլիկտների՝ Աբխազիայի օսեցիայի կոնֆլիկտին կամ 2008 թվականի պատերազմին եւ Ղարաբաղյան խնդրին։ Այստեղ այս դիմադրությունը արևմուտքի նկատմամբ ազդեցություն ունեցավ, որպեսզի փոխվի Իրանում առկա դիսկուրսը այս կոնֆլիկտների նկատմամբ։ Մինչ այդ բավական շատ շեշտվում էր սուվերենության սկզբունքը, որ Վրաստանի սուվերենությունը պետք է ապահովի Հարավային Կովկասում այդ սուվերենության սկզբունքը, եւ տարածքային ամբողջականությունը պետք է նաեւ առաջնահերթ լինի, այսինքն Հայաստան-Ադրբեջան հակամարտության մեջ։ Սակայն երբ Ռուսաստանը բախվեց իրանական տեսանկյունից արևմտամետ Վրաստանի հետ, այստեղ կոնֆլիկտի իր տարածաշրջանային կոնտեքստից հանվեց ու դրվեց Ահմադինեջադի այս գլոբալ արևմուտքի բախումը երրորդ աշխարհի կամ զարգացող երկրների հետ, ու ավելի պրոռուսական տենդենսներ սկսեցին իհայտ գալ, ու 2008 թվականի պատերազմը ներկայացվեց այսպես ասած միաբևեռականության կործանման կոնտեքստում ու որպես դրա տենդենս։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան պատերազմի կոնտեքստին, այստեղ էլ արդեն ավելի մեծ դեր խաղաց Ադրբեջանի հարաբերությունները Իսրայելի հետ։ Եթե նախկինում Ադրբեջանն էր անընդհատ ինչ-որ առումով փորձում բարոյական ճնշում գործադրել Իրանի վրա, որ ձեր պահպանած չեզոքությունը հակասում է ձեր դավանած սկզբունքներին, որ դուք պաշտպանում եք մուսուլմանների իրավունքները, այս դեպքում դիսկուրսը փոխվեց, Իրանը սկսեց Ադրբեջանին մեղադրել ճիշտ ճանապարհից սեղվելու եւ Իսրայելի եւ Արևմուտքի հետ համագործակցելու մեջ, եւ այստեղ Ղարաբաղյան հարցի կոնտեքստը նույնպես փոխվեց, որ իրանական շրջանակներում պնդում են, որ Ադրբեջանը հաջողությունների չի հասնում, որովհետեւ շեղվել է ճիշտ իսլամական ճանապարհից եւ համագործակցում այնպիսի ուժերի հետ, ինչպիսին Իսրայելն է, այսպես ասած, պատասխանատվության առումով փորձեցին այկիդո անել, որ դա ընկնի Ադրբեջանի վրա։
Եվ այդ ժամանակաշրջանում ընդհանուր արևմուտքի այդ անտագոնիզմի շրջանակներում չմոռանանք շեշտել նաև միջուկային ծրագրի շեշտված արդեն խնդիրները այդ ժամանակաշրջանում, և դա էլ իր ազդեցություններ ունենում. Մի կողմից սանկցիաներն էին ավելանում, և մյուս կողմից նույն Հարավային Կովկասի և Ռուսաստանի դերակատարումը նաև այդ միջուկային ծրագրի շրջանակներում կարևորվում էր։ Սանկցիաները բավականին մեծ դեր են խաղացել, որպեսզի սահմանափակեն Իրանի համագործակցության հնարավորությունները, հատկապես եթե դա վերաբերվում էր բազմակողմանի տնտեսական համագործակցությանը։ Սանկցիաները եղել են մինչ Ահմադինեժադի նախագահությունը, սակայն դրանք այս միջուկային ծրագրի շրջանակներում ավելի խիստ դարձան, ավելի համընկրկուն դարձան, և դա բավականին սահմանափակեց Իրանի արտաքին քաղաքականությունում մանևրելու հնարավորությունը մեր տարածաշրջանում, և այսպես ասած անտագոնիզմը մնաց այն հիմնական երևույթը, որով կարելի է նկարագրել Իրանի պահվածքը Հարավային Կովկասում։ Այս բոլորը հաշվի առնելով, ներկա ժամանակաշրջանում Իրանի դիրքորոշումները տեղի ունեցողին Հարավային Կովկասում և նրա նորից քաղաքական շատ բարձր ամբիոններից շեշտադրումներն ու նկարտումները վերադառնալ Հարավային Կովկաս և լինել ակտիվ դերակատար, որքանով եք իրատեսական համարում և որքանով եք կապում այն նույն սկզբունքի հետ, երբ փորձում է պահել իր կերպարը, բայց առանց գործուն մասնակցությունների։ Եթե այս դինամիկայից շեղում կլինի, դա կլինի ոչ բնորոշ Իրանի վերջին 3 տասնամյակի քաղաքականության։ Այսինքն մենք տեսնում ենք էլի շարունակականություն այն առումով, որ Իրանը նորից հանդիսանում է որպես ինքնահռչակ տարածաշրջանային մեծ ուժ, սակայն ականատես ենք լինում նաև այդ ուժի հնարավորությունների սահմանափակությանը և պասիվությանը։ Դա վառ արտահայտվեց 2020 թվականին Արցախյան պատերազմի ընթացքում, որտեղ նույնպես փորձեց միջնորդի դեր ստանձնել, որ էլի շատ խորհրդանշական ծրագիր էր, կարծես։ Փորձեց, էլի չհաջողվեց, երբ որ այդ միջնորդի դեր ստանձնելը չհաջողվեց, էլի մնաց, այսպես ասած, դիտորդի կարգավիճակում, որը կարելի ասել հանդիսանում էր իր այսպես բնութագրիչ տարերից մեկը Իրանի արտաքին քաղաքականության։ Սակայն այս վարդությամբ մեր տարածաշրջանը կանգնած է երևի աննախադեպ փոփոխությունների առաջ, մենք տեսնում ենք բավականին նոր վտանգներ, և կա հավանականություն, որ կարող է այս ոչ բնորոշ պահվածքը Իրանի մոտ ի հայտ գա նրանով, որ ունենանք ավելի նախաձեռնողական Իրան, որ պատրաստ է ավելի մեծ ռիսկերի գնալ։ Թե ինչքանով դա կարտահայտվի, այս պահին դժվար է ասել։ Իրանը գտնվում է ինչ-որ առումով կոմֆորտ զոնայի մեջ։ Իհարկե, այդ կոմֆորտ զոնայի մեջ լինել որոշակի ֆրուստրացիա առաջացնում Իրանի մոտ, որ իրենք ունեն մեծ ակնկալիքներ այս տարածաշրջանի հետ կապած, սակայն այդ ակնկալիքները շատ անգամ չեն արդարանում և շատ անգամ նաև հստակ ձևակերպված էլ չեն։ Եթե, այսպես ասած, մենք կանգնենք մեծ պատերազմական վտանգի առաջ, լինեն տարածքային փոփոխությունների հավանականություններ Հայաստան-Ադրբեջան կոնֆրոնտացիայում, մենք կարող ենք տեսնել ավելի մասնակցային Իրան, սակայն պետք չի գերագնահատել այդ մասնակցության չէ։ Այդ գերագնահատման մասին էի ուզում հարցնել, որովհետև ակնկալիքները երբեմն այն աստիճանի ուրճացված են լինում, հատկապես այս ժամանակաշրջանը, որ տպավորություն է, որ բոլորը հստակ գիտեն, որ Իրանը պատրաստ է նաև ռազմական մասնակցություն ունենալ, բայց գիտական գրականությունն ու աշխատանքները, կարծես, որևէ հիմք չեն տալիս պնդելու, որ Իրանը կգնա նման ռիսկի և ինքն իրեն կդնի շատ ավելի խոցելի կարգավիճակում նման քայլ անելիս։ Իրանը երևի կգնա նման քայլի, եթե իրավիճակը կատաստրոֆիկ վատ լինի հենց Իրանի համար։ Գիտեք, Հայաստանի հարաբերությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ բավականին միատար են, այսինքն ինչ-որ առումով կա պարզություն, որ դա հիմնականում թշնամանքի հարաբերություններ են, ու շատ անգամ, երբ որ մենք փորձում ենք հասկանալ
նաև այն երկրների հարաբերությունները Իրանի Թուրքիայի հետ, որոնք մեզ հետ ունեն դիտմոտեցումները պրոյեկտում ենք նրանց վրա։ Համընկնողները պրոյեկտում ենք դրանց վրա։ Դրա համար էլ Հայաստան բավականին պոպուլյար են այսպես կոչված առանցքների դիսկուրսը՝ հյուսիս հարավ, արևելք, արևմուտք առանցքներ, բայց պետք է հաշվի առնել, որ Իրանի հարաբերությունները Թուրքիայի, Ադրբեջանի հետ, Ռուսաստանի հարաբերությունները այդ երկու երկրների հետ, Իրանի Ռուսաստանի հարաբերությունը շատ ավելի բազմաբնույթ են։ Իրանի համար այո կարևոր է, որպեսի պահպանվի կապը Հայաստանի հետ, այսպես կոչված այդ պատմական հաղորդակցության ուղին։ Սակայն Իրանը ունի նաև այլ շահեր, այլ կարմիր գծեր։ Իրանը, Ռուսաստանը եւ Ադրբեջանը ակտիվ համագործակցում են, օրինակ, այսպես կոչված հյուսիս հարավ միջազգային տրանսպորտային ուղու ծրագրի շրջանակներում, որի նպատակն է կապել Եվրոպան, Ռուսաստանը Հնդկական օվկիանոսի հետ։ Նախաձեռնությունը ստեղծվել է 2000 թվականին, ու կարելի ասել վերջին տասնամյակի ընթացքում ենթակառուցվածքային բավականին մեծ թվով ծրագրեր են իրականացվում, որտեղ մեծանում է Ադրբեջանի դերը։ Իրանը, Ռուսաստանի նման նույնպես գտնվում է սանկցիաների տակ, եւ տնտեսական համագործակցությունը բավականին կարեւոր է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Այսինքն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ Իրանի հարաբերությունները որոշ դեպքերում համագործակցային են, որոշ դեպքերում կան բավականին ընդհարումներ, որոշ դեպքերում մրցակցային, որոշ առումներով գաղափարական հակասությունների մեջ են գտնվում։ Հաշվի առնենք նաեւ Իրանում ադրբեջանական փոքրամասնության հարցը, հատկապես այսօրվա ցույցերի կոնտեքստում, եթե ուշադիր հետևենք, կտեսնենք, որ ցույցերը ունեն նաև ինչ-որ էթնիկ ելևէջներ, եթե նայենք, թե որոստաններում են հատկապես ավելի ակտիվ, թե Մահսա Ամինին ինքը որ քուրդ էր հենց ու շատ անգամ որ ոչ միայն գենդերային փոքրամասնության խնդիրներն են առաջ գալիս, այլ նաև ազգային փոքրամասնություն, եթե նայենք սլոգաններին ադրբեջաներեն քրդերեն են օգտագործում։ Հիմա պատկերացրեք, ինչքան զգուշավոր Իրանը կլինի, եթե որթեգրի մի քաղաքականություն, որը հարձակում կգործի ադրբեջանական զորքերի վրա, արդյոք դա կարող է խրդուշություններ առաջացնել Իրանի հյուսիսում, արդյոք դա վտանգ է ներկայացնում սեպարատիստական շարժումների, այսպես ասած, աճի կոնտեքստում։ Դրա համար հաշվարկները ավելի բարդ են Իրանի համար, եւ Իրանին արևմուտքի կամ արևելքի տարածաշրջանային նկարտումների մեջ տեղավորելիս չմոռանանք նաեւ, որ Իրանի արտգործնախարարության ընդունարանում դեռևս խոմեյնիական ոչ արևելք, ոչ արևմուտք իսլամական հանրապետության սկզբունքը դաջված է։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար, պարոն Շահյան։